他刚一出门走啊，啊，出来就，你搞什么？他把，他我那给，我那给出来，你这个把多少人把我们给弄成出门的乞丐？这上次你在哪去？他不是搞个干，啊，我啥都搞不懂，搞个干那些不行，搞钱，钱搞到我们出门。առանձին դասվածքներում մենք խոսել ենք դրամասին նաև նախկին հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները բնակչությունը վերդասելով և գերադասելով միջազգի հարաբերությունների քաղաքական նկատառումների նախ եւ առաջ ընտրում են ընտրել են և ընտրելու են իրենց քաղաքին, ցանկին, բարեկամին, հարևանին, մերձավորին, ընկերոջը, գործընկերոջը կամ նրան ու հետ փոխշարվել անհատակությամբ կապված են։ Լավ է, որ հայրենակիցներս բերել դասում միջազգային հարաբերությունները, պատի որ դրավցոտում կուժում է քաղաքական գործընթացը, որի հետևանքով պիտի ձևավորվի իշխանությունը։ Սա լինել է նաև հիմա, և մարդիկ ընտրելու են իրենց մերձավորին, առանց քրեատիվիտի հակառակ կողմը նայելու, լինի դա հանրապետական, հայերական, այդ ուսարցությունից, մեզանից, հետուսից։ Ինչ վերաբերում է իր Կորեայի դասավորների և վարչապետի քաղաքական ուժին, նրանք հրեաշեք վաստակել են իրավունք արժանանալու այն քրի, որը կապողի կայնություն իրենց իշխանության համար։ Արդեք իրականացել են վաղամի երազանք, ռեժիմի և անցած համակարգի փոփոխության իմաստով, ժողովրդի բացարձակ մեծամասնության երազանք, շատ լավ է, դե հիմա թող անցնեն լիարժեք կայուն կառավարման և գնահատականները արդեն հասարակություն, ինքը կտան կտա շատ արագ բացում, որտեղ սպասելիքները մարդկանց մոտ չափազանց մեծ է, բայց օրենքի ուժով խորհրդարանում պիտի լինի առնվազն 3 խմբակցություն։ Երևանի ընտրությունները զորօրինակ որպես փաստություն ստացին, որ այդ ընտրություններին մասնակցեցին 43-ի, թվով 43-ի հասնող փոքոսային չափով արժով ընտրողներ։ Եվ դա նշանակում է, որ 57-ը կամ անճշտությունները հանած չափազանց մեծ չափով կրկնակի ծավալով մարդիկ մնացին կամ պահը նստած կամ պայլուր և չմասնակցեցին ընտրությունների։ Իսկ այս քարոզարշավի, թե կուս կարճ քարոզարշավի ընթացքում հնարավոր է մարդկանց ոչ թե մեկ մրցակցային պայքարի արդյունքում ձևավորվող մեկ դիմիթի համար չքաղաքային ընտրություններ, այլ խորհրդարանի, որտեղ պիտի լինի կրկնում առնվազն 3 խմբակցություն այդ մրցակցության համար, ակտիվացնել, որպեսզի մարդիկ նրան տեղամաս և ձևավորեն այն իշխանությունը, որ նրանք կուզեն։ Վերջապես, մենք ունենք ասելիք, մենք ունենք առաջարկ, մենք ունենք կադրային ռեսուրս, ինչը այսօր շատ լուրջ հարցադրման առարկա է հանդիսանում ողջ ժողովրդի կողմից, մեր քաղաքական ուժը։ Մենք ունենք 3 այսօր, այս րոպեին և ընթացիկ իրականացվելիք տնտեսական ծրագիր, ինչը իհարկե պայմանավորված է նախ առաջ Գարշենքի ղեկավարի ԲՀԿ ղեկավարի տնտեսական գործունեության, բայց պոտենցիալ կա, որը ապահովում է դրա տնտեսական, սոցիալական և քաղաքական պլատֆորմը։ Վերջապես, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացի ուզում է լինել մի հեծան խորհրդարան, ուրեմն ինքը կկատարի համապատասխան ընտրությունը։ Իսկ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին ուզում է ունենալ այնպիսի գործիչներ, որոնցից նախ ստանում է կանխատեսել իմություն, ինչ դա շատ կարևոր է, որնե ներեցեք ձեր խորհրդարան կարող է հավակնել կանխատեսել իմության իմաստով հասարակության մոտեցման, ինչ ասեմ, զգալի ակնկալիքի հավակնել, կարող է, կարծում է։ Կտեսնենք ըստ ընտրությունների արդյունքների, մասնավորապես թիմ 2-ում դրա տարածքում։ Եվ բացի կանխատեսելիությունը երկիր առուցելու ունակություն ունեցող ուժեր են պետ և անհատներ, շատ կոնկրետ ֆիզիկական անհատներ, որոնք խորհրդարանում գրել են օրենքներ, ինչպես գրել են մինչ օրս, որոնք խորհրդարանում քվեարկություններ են իրականացրել, ինչպես իրականացրել են մինչ օրս։ Նայում են տվյալ գործչի կամ տվյալ քաղաքական թիմի կենսագրությունը և որոշում են, լավ են արել, թե վատ են արել, այլ ոչ թե ֆորիկ տպավորություններով։ Ես վստահ եմ, որ Հայաստանում ավելի մեծ է հանձնանվածը, որը ունակ է
սեփական մտավոր կարողությունների ինտելեկտի կարդության տան ու որտի վերլուծության հիման վրա կատարել սեփական կարծիքի ձևավորում։ Եթե սենք կապած հաշկանդություն